Հայաստանում կոռուպցիայի մասին բարձրաձայնողները չեն արժանանում համապատասխան վերաբերմունքի, քաղաքացին պետության նկատմամբ վստահության պակաս ունի, պետք է փոխել այդ ընկալումը։ Այս կարծիքին է Հայաստանի Հանրապետության նախագահի ռեֆերենտ Հանրային Կառավարման համակարգում կոռուպցիայի դեմ պայքարի հայեցակարգի մշակման աշխատանքային խմբի ղեկավար Հրայր Ղուկասյանը։ Դա է պատճառը, որ հայեցակարգի առաջնային պլանում հանրային ծառայողի օրինակելի կերպար ունենալու տեսլականն է դրվել։ Ունենալ հանրային ծառայողի այսպես օրինակելի կերպար վարքագծով, կոմպետենտությամբ, էթիկայի պանջների կատարմամբ, պատասխանատվության աստիճանով, որը որ իր կարգավիճակով, իր էությամբ, ինչու՞ չէ, իր տեսքով հավատ կներշնչի ցանկացած անձի։ Մինչև հայեցակարգի ընդունումը հանրային քննարկումներ չանցած փաստաթուղթը քաղհասարակության սեղանին է և դրա վերաբերյալ հարցեր ուղղելու իսկական ժամանակն է։ Աշխատանքային հանդիպումը կազմակերպել են Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան և ինֆորմացիայի ազատության կենտրոնը, Եվրոպական միության ֆինանսավորմամբ իրականացվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում։ Եվրամիությունը պատրաստ է օժանդակել Հայաստանին կոռուպցիայի դեմ պայքարի գործում, եւս մեկ անգամ հայտարարում է Հայաստանում ԵՄ-պատվիրակության համագործակցության բաժնի ղեկավար Հուաբին Աջեմյանը։ Պետք է հիշեցնեմ, որ Եվրոպական միության համագործակցության բյուջեն Հայաստանում տարեկան մոտավորապես 50 միլիոն եվրո է, այսպիսով մենք տարեկան մոտավորապես 25 միլիարդ դրամ ենք ծախսում, որի 60%-ը գնում է բյուջեի օժանդակությանը, այսինքն գումարն ուղղակիորեն մտնում է գանձապետարան կառավարության կողմից իրականացվող բարեփոխումներին օժանդակելու համար։ Թե վերջի շրջանում պետական մակարդակով բարձրաձայնվում է կոռուպցիայի դեմ պայքարի մասին, այնուամենայնիվ այս երևույթը շարունակում է մեծագույն խնդիր մնալ երկրի համար, վստահ է ԵՄ-ի ներկայացուցիչը։ Քաղաքական կամ քանային շահի առաջնայնություն, բարեխղճություն և թափանցիկություն, արդարադատության նախարարի առաջին տեղակալ Գրիգոր Մուրադյանը թվարկում է հայեցակարգի հիմնարար 4 արժեքները։ Մենք փորձել ենք ռազմավարության մեջ ուղղակիորեն մատնանշել այն խնդիրները, որոնք թույլ չեն տվել, որպեսզի լիարժեք լինի նախորդ ռազմավարական փաստաթղթերում նախատեսված լուծումները։ Կրթություն, առողջապահություն, ոստիկանություն, պետական եկամուտների հավաքագրում, սրանք այն ոլորտներն են, որոնց կառավարությունը առաջնահերթություն է տվել և հենց այդ ուղղությունների համար մշակել հակակոռուպցիոն ռազմավարություն։ Երբ որ նախագծում ենք հայեցակարգը, հայեցակարգի հիմքում մենք դրեցինք այս բոլոր միջազգային կազմակերպությունների շրջանակներում Հայաստանի Հանրապետության ստանձնած պարտավորությունները։ Հայեցակարգը ընդհանուր առմամբ լավ է մշակված, կարծում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի նախագահ, կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի ղեկավար Կարեն Զադոյանը, սակայն 3 անկյունաքարային դրույթներ պետք է արտացոլում գտնեն դրա հիման վրա մշակվելիք ռազմավարության մեջ։ Պետք է պաշտպանել տեղեկատվություն տրամադրող անձանց իրավունքները և խրախուսել նրանց, ստեղծել կոռուպցիայի դեմ պայքարի անկախ հանձնաժողով, ներդնել ապօրինի հարստացման քրեականացման ինստիտուտը։ Միջոցառման ժամանակ հայեցակարգը մշակած աշխատանքային խմբին ուղղված հարցերը շատ էին, մեծ մասամբ պատասխաններ հնչեցին։ Մենք նախատեսում ենք նաև ապագայում աշխատանքային խմբի ձևավորումից հետո ռազմավարական փաստաթուղթը մշակելու այս տիպի աշխատանքային քննարկումները շարունակել